Հասմիկ Կարապետյանն անկեղծ զրույց է ունեցել Արեգ TV-ի հետ, նախոսել է իր կարոտի մասին, ապա հավելել, որ իր կարոտն իրեն չի լքում։ Հավելենք, որ երգչուհին վերջին շրջանում կրկին ակտիվացել է։ Նա հանդես է գալիս ակումբային համերգներով, նոր երգեր ներկայացնում։ Երգչուհին բավականին ակտիվ է նաև սոցհարթակներում։ Հիշեցնենք, որ Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ երգիչ Հայկոյի մահից հետո, ում հետ Հասմիկը տարիներ առաջ ապրում էր նույն հարկի տակ, երգչուհին տևական ժամանակ լռություն էր պահպանում։ Սակայն իր հարցազրույցներից մեկում Հասմիկը խոստովանել էր, որ թե ինքը թե իր ամուսինը ներկա են եղել Հայկոյի հոգեհանգստին։ Մեծ սիրով ու հարգանքով գնացել ենք, բայց ոչ թե նրա համար, որ ինձ նկատեն և հետո տեսագրություններ դնեն, այլ ես իմ հոգու հանգստության համար եմ արել դա։ Հասմիկը խոստովանել էր, որ կորուստը ցավով է տանում, բայց ինքը կարողացել է բաց թողնել իր անցյալը։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։